Զմրան եղանակների պատճառներով դժվարանում է նաև քաղաքի սպասարկման ծառայությունների աշխատանքները։ Վերջին օրերը սախալքալակի բնակիչների անզգուշության պատճառով լուրջ խնդիրներ են առաջացել IP սերվիս կազմակերպության համար։ Վարվել են տեղադրված պլասմասե աղբամաններ քաղաքի տարբեր անկյուններում։ IP սերվիսի տնօրեն Արմեն Միջախչյանի կարծիքով այդ ամենը ավելի շատ նման է անզգուշության, քան դիտավոր աղբամանները վնասելուն։ Այդ ամենի մասին մենք մանրամասն փորձեցինք իմանալ և ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ուրեմն քաղաքի տարբեր հատվածներում տեղադրված մեր աղբանքները այս վերջի ժամանակահատվածում 3-4 ամսվա ընթացքում քաղաքի փողոցներում տեղադրված աղբանքները այրվել են 10-12 հատ։ Դա կատարվել է հավանաբար մեր բնակիչների անզգուշ վերաբերմունքից, մոռանալով, որ այդ աղբամանները պլասմասայից են։ Մեջը գցում են կիսաայրված թափոններ, որի հետևանքով այրվում է աղբամանները։ Դժվարանում եմ ենթադրել, որ կանխամտածված են անում այդ բոլորը։ Ինչպես նշեց IP սերվիսի տնօրեն Արմեն Միջախչյանը, մեկ պլասմասե արկղի արժեքը մոտ 1300 լարի է, և եթե նման ազգուշության պատճառներով շարունակվեն աղբամանները ոչնչանալ, կարող են առաջանալ լուրջ խնդիրներ կապված քաղաքի մակրմանը հետևելուն հետ։ Հիշեցնում եմ նաև, որ մեկ աղբամանի արժեքը 1000 լարուց ավելին է։ Եթե այսպես շարունակվի, մեր հիմնարկությունը հնարավորություն չի ունենա այդ այրված աղբամանները փոխարինել նորերով, և դա կառաջացնի լուրջ խնդիրներ աղբահաման աշխատանքները կատարելուց։ Ախալքալակում տեղի է ունեցել երկրորդ մանկապարտեզի բակում տեղադրված աղբամանը, տեղի է ունեցել 14-րդ զինվորական ավանի տեղում բակում տեղադրված տարածքի բակում տեղադրված աղբամանի հետ, տեղի է ունեցել Ջավախետ փողոցի, որտեղ գտնվում է հիվանդանոցը, Մաշկային հիվանդանոցի տարածքի մոտ տեղադրված աղբամանը, տեղի է ունեցել հին հիվանդանոցի տարածքում գտնված աղբամանի հետ այրվել է այդ տեղաց աղբամանը նաև։ Ախալքալակի IP սերվիսի ղեկավարությունը ևս մեկ անգամ կոչ է անում բոլոր քաղաքի բնակիչներին զգուշ վարվել հեշտ բռնկվող աղբի տեսակներին և չվարել կրակներ պլասմասե աղբամանների մեջ։ Օգտվելով առիթից ուզում եմ դիմել մեր քաղաքացիներին, որպեսզի ավելի զգոն լինեն, ավելի ուշադիր լինեն, խնամքով վերաբերվեն քաղաքին պատկանող գույքին։